Ադրբեջանը, որ մինչև այսօր չի հարձակվել Սյունիքի վրա, դրա գլխավոր պատճառը այն է, որ Հայաստանը ստացավ զենքեր Ֆրանսիայից, երկեր զենքերը դեռևս Հայաստանում չեն գտնվում, և վերջին շրջանում նաև խնդիրներ առաջացան Հնդկաստանից գնված զենքերը Հայաստան բերելու հետ կապված, պարզվում է հետևյալը, որ մեծ մասը ուրեմն Իրանով եկել հասել է Հայաստան, և ինչ որ մի մաս, որը պետք է Հայաստան հասներ Ռուսաստանի Դաշնության տարածքով, ռուսները ասել են, ոչ մի զենք հայերի համար այստեղով չի անցնելու։ Այսպիսի տեղեկատվություններ են տարածվել, և այս տեղեկատվությունները խնդրում ենք ճշտել, և արտգործ նախարարությանը կոչ ենք անում տալ համապատասխան պատասխան, թե ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը այս գործելավոճին գնում, դաշնակից պետությանը դնում խնդիրների առջև։ Հայաստանը մինչև այսօր հակառուսական ոչ մի բան չի արել։ Մենք մենակ ասել ենք, որ դուք եք Ղարաբաղում մեղավորը, որ արցախցիները մնացին առանց տուն։ Եղել են խաղաղապահներ և իրենց խաղաղապահական առաջադրանքը ձախողել են, այդ իսկ պատճառով էլ Արցախի ժողովուրդը չգիտի Հայաստանում նա արտագաղթի ուր գնա։ Հայաստանում իհարկե ստեղծվել է լավ պայմաններ, են մարդիկ, ովքեր որ բողոքում են, իսկապես շատ սխալ են անում, եթե մեղմ վերաբերվենք այդ բողոքներին։ Պետությունը ձեզ տվել է ֆինանսական աջակցություն, պետությունը ձեզ տալիս է տարատեսակ այլ աջակցություններ, ինչի համար որ դուք դիմում եք։ Բացի պետությունից, հայ ժողովուրդը տարբեր տեսակի օգնություններ է ձեզ տալիս, սնունդ, հագուստ, մի խոսքով աշխատանքի են տեղավորում, նույնիսկ Հայաստանի ժողովուրդը Հայաստանում ծնված և մեծացած հային հանում է, որպեսզի այդ աշխատանքը տա Ղարաբաղցուն, և մի քանի ավել նաև աշխատավարձը բարձրացնում է, և այս դեպքում էլ արցախցիները բողոքում են։ Հարգելիներս, 30 տարի Հայաստանի հայը պահեց Արցախը, բայց Արցախից օգուտ չեկավ Հայաստան, այսինքն այն հանքերը, որոնք պետք է օգտագործվեին Արցախի և Հայաստանի ժողովուրդների բարեկեցիկ կյանքը ապահովելու համար, օգտագործվել են Արցախի նախագահների և նրանց մերձավոր ազգականների կյանքը բարելավելու համար։ Այդ հանքերը չեն օգտագործվել մեր համար, Արցախին 30 տարի թե Հայաստանը, թե Սփյուռքի հայությունը փողատվել, զոհեր ենք տվել, երաբլուր ենք կառուցել Արցախի ժողովրդի համար, մեր համար նաև, և ստանում ենք պատասխան, որ ինչ եք արել մեր համար։ Մեծամասնությունն է այսպես խոսում, բայց կան նաև մարդիկ, ովքեր որ այս խոսողներին էլ են իրենց տեղը դնում ու ասում են, որ մենք Հայաստանի հայերից շնորհակալ ենք։ Այս մարդիկ իհարկե մեր գլխի վրա տեղում են, իսկ անշնորհակալ արցախցիները, ովքեր որ փորձում են պառակտում մտցնել հայաստանցի, արցախցի, և փորձում են այդ պառակտումը իրենք ստեղծեն, որպիսի ինչ-որ մի տեղ նաև Ֆրանսիային գնան, ասեն Հայաստանում մեզ լավ չդիմավորեցին, խնդրում ենք դուք մեզ դիմավորեք։ Ֆրանսիան երբեք արցախցիներին չի դիմավորելու, սա ասում ենք, որ թող բոլորը իմանան։ Ֆրանսիան կտա միլիոնավոր դոլարներ, կասի գնացեք տուն սարքեք, ապրեք Հայաստանում, կամ գնացեք Ղարաբաղ, եթե Ալիևը ձեզ նեղացնի, Ալիևի գլուխը կպոկենք իր վզի վրայից, բայց Ֆրանսիան չի ասի եկեք Մարսելում, Փարիզում և տարբեր այլ քաղաքներում ձեզ տներ եմ տալու, աշխատանք եմ տալու և փող եմ տալու, սա Ֆրանսիան չի ասելու։ Եվ խնդրում ենք շնորհակալ լինել Հայաստանի քաղաքացիներից, Սփյուռքի մեր հայրենակիցներից, ովքեր որ ոչ թե հիմա, այլ միշտ են եղել արցախցիների կողքին և Արցախի կողքին։ Ոչ մի հայ Հայաստանում չի կարող իր տնից դուրս գալ, ապրել վարձով կամ փողոցներում և իր տունը տալ արցախցիներին, սա ևս պետք է հասկանալ։ Պետությունը չի կարող միլիարդավոր դոլարներ ծախսել այդքանի համար, մի քանի ամսում տներ սարքել, սա ևս պետք է հասկանանք։ այսինքն խնդիրը նրանում է, մինչև որ պետությունը կարողանա ձեզ օգնել, դուք պետք է աշխատեք
ապրեք եւ արարեք։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակակապություն անպայման դիտեք մինչև վերջ։ Լեռնային Ղարաբաղում մնացել են փոքրաթիվ հայեր, մի քանի 10 հոգի կամ հնարավոր է 10-ն էլ չանցնի, բայց ադրբեջանցները պնդում են, որ կան մի քանի 10 հոգի, որոնք մնացել են, ցանկանում են ապրել իրենց տներում, նույնիսկ ադրբեջանական անձնագրերով։ Նրանցից ադրբեջանցները վերցրել են իրենց հայկական անձնագրերը, նրանց հաշվառել են և պետքա տրամադրեն ադրբեջանական անձնագրեր, նրանք ինտեգրվելու են ադրբեջանական հասարակության մեջ։ Սա ադրբեջանի պատմած հեքիաթներով։ Ադրբեջանցները ոչ մի հայի ադրբեջանական անձնագիր չեն տա, ոչ մի հայի չեն պահի Ղարաբաղում, և Լեռնային Ղարաբաղում այն մարդիկ, ովքեր որ չկարողացան դուրս գալ, մնացել են, իրենք հայտնված են լուրջ վտանգի տակ, եթե իհարկե մինչև այսօր ողջ և առողջ են, ապա պետք է նրանց ինքնությունը ճշտվի, նրանց մասին ինֆորմացիա հասցրվի, թե ինչպիսի վիճակում են գտնվում, բայց չենք կարծում, որ Ադրբեջանը նրանց պահելու է։ Ոչ մի հայ չի մնալու Արցախում, իրենք այս խնդիրը դրել են իրենց առջև, ու այդ խնդիրը իրենք կարողացել են լուծել են այնքանով, որ 2-3 օրվա մեջ 120 000 հայ լքեց իր տունը, որտեղ ինքն էր ապրում, ապրել էր իր պապը, ստեղծել էր այդ տունը իր համար և թողեց ադրբեջանցների նվեր։ Ադրբեջանցները իհարկե այնպես չէ, որ ապրելու են հայերի հին տներում, հնարավոր է սկզբնական շրջանում ապրեն, բայց Ալիևը ցանկանում է քանդել ամեն ինչ, քանդել հայերի տները, կառուցել ադրբեջանցների համար նոր տներ, կամ եթե չի քանդի, ապա վերափոխելու է, նոր ձև են տալու, ասելու են, սա ադրբեջանական է, այստեղ հայեր չեն ապրել, դուք մոռացեք հայերի մասին, սա եղել ու կլինի ադրբեջանական տարածք, հայերը գնացի, որովհետև սա իրենց հողը չէր։ Օրինակ Թուրքիայի նախագահ հետաքրքիր հայտարարություն արեց, ասեց հետևյալը, որ ինչ վերաբերվում է պաղեստինցիներին, նրանք չլքեցին իրենց պապական հողը, իրենց տունը, իհարկե հազարավորներով զոհվում են, բայց մինչև վերջ կռիվ են տալիս Իսրայելի բանակի դեմ, այնինչ Արցախի հայերը լքեցին իրենց այն տները, որտեղ որ ապրել են իրենց պապերը։ Իհարկե սրանով ամեն ինչ ասված է, Արցախի իշխանությունը միանգամից լքեց իր տունը։